Ողջույն, ողջույն, այսօր ձեր դեմ ես Սանտանում ենք, այսօր խաղում ենք նորից Roblox, նորից Steal Brainrot ու ժողովուրդ ջան, մենք սենց պերսոնաժներ ունենք հավեսն ու վերևն է կամ երկու հատ ու ժողովուրդ ջան, մենք այսօր փորձելու ենք rebirth խլենք, դրա համար ինչ պետք է անեք, պետք է դնեք լայքերը ու բաժանորդագրվեք ալիքին, այո, 16 միլիոն, 30 միլիոն ու շատ լավ է։ Ու մնում է հետ չգցի, որ հետաքրքրում է ամենաչսիրածս բանն է, ու ժողովուրդ մեզ rebirth-ի համար նայեք ինչա պետք։ Խես ես կախում, չգիտեմ։ Ու մեզ պետք է այս ուղտից ու ոնց որ այս անանասից։ Իսկ այդ դրանց ճարելը այդ կնե հեշտ չի ոնց որ։ Դա։ Ինչ պետք է անենք, պետք է սպասենք, որ մեր ուզած պերսոնաժները գան ժողովուրդ։ Իսկ եթե այդքան էլ հեշտ չի, հա, ոնց որ հեշտ բան չկա ստեղ, նու, կյանքում հեշտ բան չկա։ Նու, ստեղ 42 վայրկյանից event հա, տզեց։ Արժի ստե մնալ, որ հենց ինչ-որ մեկը գա վեկանել։ Պես չէ։ Էս ապուշը խե ուզում խփի։ Հանգստացի։ Նու 10 վայրկյանից բազեն բացվում է։ Նամար եկեք փակենք, որ այտենք event-ին մասնակցենք։ Ու չգիտեմ ինչ event է, ես էս event-ին չեմ եղել, մենակ հենց ձկնորսական event-ին եմ եղել, որ պետք է Brainrot որսես ու խա ինձ հետ գցում։ Իմ չսիրածս բաներից մեկն է, ու ամենաչսիրածս բանն է։ Խե հետ գցում։ Նու սա event-ը սկսավ ու գլխավոր պերսոնաժը ուր է։ Էս խես խփում ինձի։ Փորձարկում ես օրս։ Նու, ես էլ ձեզ կարող խփեմ, եղբերա։ Էս ինչ է կատարվում, ես չեմ հասկանում։ Շորերս հակիցս հանին։ Ու էս event-ի իմաստը ո՞րն է։ Էդ դուլ դուլ դուլն է։ Բայց էս այդքան էլ լավ պերսոնաժ չի։ Իմ համար այդքան էլ լավը չի։ Օ, էս ինչ է, չէ։ Չարժի։ Նու, անկապ event է իմ կարծիքով, ու պերսոնաժ չկա, ոչ մի բան չկա ու մեզ պետք է մեր անանը, էս ինչ է։ Ժողովուրդ, մտանք Brainrot-ների գործարան։ Չո։ Ժողովուրդ, մտանք Brainrot-ների գործարան։ Էս խի մեսի չի տանում ստե։ Չեմ հասկանում, էս ինչ է ժողովուրդ։ Մտանք Brainrot-ների գործարան, հա։ Դզած, եկեք էտա ինչ մեր բազա քանի մեր բազից գողություն չեն արել։ Դուռը բացավ, ինչ ուզի կարը կտանի, բայց դե մենք չենք թողա, մենք կգնանք բազան փակենք։ Այս ինչ արա, Brainrot-ների գործարան մտա։ Չո, սա չեմ կարող մտնել, չէ։ Նու մեզ մեր անանասն ա պետք, էս ինչ է, չէ, պետք չի։ Մեր անանասն ա պետք ժողովուրդ։ Ու էս ինչ է։ Չէ, պետք չի մեզ։ Մեզ մի հատ անանաս ա պետք ու մի հատ ուղտ։ Էդ ուղտից շատ դժվար է ճարել իմ իմանալով։ Եկեք դնենք ստից ով ունի։ Ու ինչ է թվում որ մեզ կտան ձրի։ Բայց դե մենք պետք է աշխատենք առնենք։ Ու 48 վայրկյանից էլի event է։ Ինչ է կատարվում ստեղ, ես չեմ հասկանում, պրոստը։ Ոչ մի բան չեմ հասկանում, ես էս Steal Brainrot-ի ժողովուրդ ջան, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի մեր հետաքրքիր վիդեոները պաշտոնեք ու ես հաջորդ վիդեոում հաստատ կլինեմ Սանտայի շորերով ու ինձ թվում է շատ հավես կլինի։ Ու այդ ուղտից չկա, ոչ այդ անանասից կա։ Օ, եկեք սպասենք, դնենք ստե ինչ առնում է սրա փոխարեն։ Ու հելնել։ Նու խեք ինձ է խփում, ես չեմ հասկանում։ Իմաստը խփելու։ Եթե ինչ որ իմաստ կա, եկեք ես առնեմ խփեմ ձեզ։ Նու Robux-ով չէ, փողով։ Փողով կարա։ Փողով մի բան առնեմ։ Զենգի։ Փողով չեմ կարել սրանցից առնել։ Մենակ Robux-ով է։ Չդզեց։ Եկեք մեր բազան փակենք, որ չգեն գողությունան։ Ու մեր անանասից է պետք մեզ։ Իս ինչ է, այս կալբասը ինչ է, դզեց։ Նու ժողովուրդ, մեր անանասից չկա, կարող է էսա, էսա, էսի է, էսի է, հաստատ էսի է։ Նեք, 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 արի, արի բալես, давай, նեք։ Ապես չէ, ես սրանից ունեմ վերևը։ Հա, չէ, էսի է, ժողովուրդ մեր առաջին պերսոնաժը կա, էս անանասը, ու դա է, իսկ հիմա մեզ պետք է ուղտը։ Ուղտը, այո, շատ դաժան է լինելու։ Նու մի բան պետք է անենք ամենաքիչը, որ վեգան ուղտը, դա խեք խփում չեմ հասկանում։ Ես է կրեմ այդպես կասան թուր վեգ։ Սպանին ինչ դաժե չխփին, սպանին։ Ինչ անկապ ժողովուրդ եք դուք, պետք ժողովուրդ։ Արա ձեր համար հանգիստ կայֆ որտեղ եք։ Նու, ստե ինչ կարող առնել։ Էս մագազին դե չի շրջակում։ Բայ չէ, մագազին դե չէ, ուր է մեկը։ Եկեք այս ամենաուժեղներից առնենք, որը մեզ հասանելի է։ Բոմբա, էսի բոմբա, հա։ Սկի Արժի մեծ սենց առնել։ Նատալ էս ձեռից։ Եկեք դրանք էս ձեռը ինչ անում։ Հոպ, ինչ է կանում։ Էս ձեները։ Դզը ճորտ մեր մոտից էլի գողություն էին ուզում անեն։ Բայց դա մենք փագենք, չթողենք անենք։ Իմ մոտից էր բան անում, գողություն։ Սատկի։ Ես մեկ ավելի ուժեղ է պրինցիպի։ Հոպ։ Էսի վեկալում եմ ու անտեսանելի եմ, չէ՞ դառնում։ Ջան, անտեսանելի եմ։ Այդպես չես կարա խփես։ Հենց։ Նու ժողովուրդ, մեզ պետք է մեր ուղտը, ուղտը շատ դժվար է ճարել։ Նու հա, համաձայն եմ։ Էս ով է։ Չէ, չէ, պետք չի։ Պետք չի։ Այն ինձ թվում է արժե էս անանասը հանել վերևը, որ չկնտեն։ Եկեք սեղ նվեր տամ։ Խոսքի, էսի, քանի ուժեղ բան չի։ Նու եկեք էս սպային միանգամից միլիոններս եկել եմ։ Նայեք, էս կողմը վաստում եմ, դառնում եմ 5 միլիարդ։ Նու ժողովուրդ, ինձնից ոնց որ պերսոնաժ են գողացել, թե չէ։ Չեմ հիշում, ժողովուրդ, բայց ոչինչ։ Ու ժողովուրդ, մեզ պետք է ուղտը։ Ուղտը, դե, ահա, էս սպասում, էստեղ մի բան լինի։ Էս ինչ է։ Էս ով է, էսի վախենալու է ժողովուրդ։ Չեմ հասկանում ինչ է կատարվում։ Էս դե, էսի որ բռնենք, դառնում ենք անտեսանելի։ Դզած։ Օրա գարանք անտեսանելի դառնենք ու գանք բրեյնռոտ տանենք։ Էսով խփեց արա։ Էսով։ Հոպ, ես չեմ սիրում որ սենց բաներ։ Ինչի համար ես չեմ հասկանում։ Աննորմալ է նրա իմ համար։ Հա, որ աննորմալ են ժողովուրդ, ես չեմ հասկանում ինչ են ինքս անում, դրա համար ես խաղից կհել եմ մի հատ կմտնեմ, որ նորմալ խաղացողներ են կլեն, հա։ Նու դա արժի։ Դա թազա բրեյնռոտ կրին չոր։ Ստե եկեք դենք, եթե ուղտ չկա, հելնենք։ Նու դա ժողովուրդ, եկեք մեր սերվերը փոխենք։ Ժողովուրդ, ես դա սերվերս փոխեցի, եկա ստե գողություն արեցի, ես բրեյնռոտ եմ եկել, ու հասանոթ բրեյնռոտը, բայց դե, ես դե մի բազան բացր գնացի եկել եկա։ Ժողովուրդ, էսը ուղտն է, դե չէ։ Էս ինչ է, 400 միլիոն։ Չէ, էսի ուղտը չի։ Ну, ուղտը բեսեմ լավ բան կլինի, որ ուղտը ճարենք, կգնանք rebirth խլնենք էս սերիայում, բայց ինձ չի թվում, որ ինչ-որ մեկը մեզ ջրի տեղը ուղտ կտա, որ այս ո՞վ է։ Էլի բրեյնռոտ գողաց ընդդզեց։ Պրինցիպի մեր ինձ կողքի բազան է, չէ՞։ Էս է։ 74 հոգին կա։ Կկայնեմ գողանա, որ ուզեմ։ Գազան բրեյնռոտներ ունեն։ Շատ եմ ուզում տանեմ։ Ну, արժի տանել, ժողովուրդ։ Եկեք սպասենք իրա բազան բացի, բայց որ իրա բազան բացի, դժվար կարանք այդ նորմալ բան արանք։ Էսա իմ բազան է բացելու։ Չեմ հասկանում էստի իմաստը, թե բրեյնռոտ չկա։ 40 վայրկյան։ Իրա բազան երբ հա բացում, խի ցույց չեն տալի, ասենք, որ ցույց տային ինչ լավ կլներ, է։ Եկեք գանք մեր բազա։ Ու ինձ թվում է, էս սերիան որ անանասը գտանք, էդի շատ լավ է։ Անանասը ես չէի կարող գտնել, вообще երկու սերիան նկարել եմ, չեմ կարծել գտնեմ, ну որ չեմ գտել, չեմ գտել, բայց դե այս անգամ գտա ու վիդեոն կգցեմ ու շատ լավ կլինի, որ այս վիդեոն գտեմ ուղտը։ Ուղտը ժողովուրդ։ Էսի հա։ Ասեք հա։ Ասեք հա։ Թե չէ։ Ну, չեմ ջոգում ժողովուրդ, էսի հա, թե չէ։ Չէ, էսի չի, ну, եկեք դրանք գոնենք ուժեղ բանա, թե հավը տեղը առնենք։ 16,000 վայրկյանում։ Ну, հա, ցենց երկու հատ ունենք։ Դզեց։ Ну, համենայն դեպս լավ է, միֆիկա։ Եկեք էս լեգենդերը պես ծախենք։ 200 վայրկյանով խոսքի, էս ինչ է իմ համար։ 300 վայրկյանում, էս ինչ ասենք։ Տար գցեք զիբիլը։ Սրանք ինձ պետք չեն։ Հասկանում եք, ինձ միֆիկ կայֆոտ բաներն ա պետք են։ Որ վայրկյանում միլիարդներ ա տալիս, ну, ինձ մեր ուղտն ա պետք, օ, Bombardiro crocodilo. օ։ Օքեյ, ինձ չտնեն շատ լավ կլինի։ Սապերը կա մեր բազը։ Ну, ոչ մեկ իրեն չի խանգարում։ Իմ գործիքով կայֆը տեղը, որ սենց բան գտնենք։ Սենց բան շատերը չունեն ու ուզում են ունենան։ Ինչ որ իմ բախտը բերում է ժողովուրդ։ Lucky block. Ո՞ւր է այդ lucky block-ը, ժողովուրդ, չեմ հասկանում։ Եկեք մեր բազան փակենք, որ չկան գողություն անը։ Lucky block. Lucky block. Lucky block. Lucky block. Ну, լավ, lucky block-ը թող մնա իրեն, բայց այս անգամ բաները իմ մոտ թող չլինի, աղբերական, ես քեզ աղաչում եմ, թող մնա քո մոտ, էդ ինձ պետք չի։ Ուզում է իմանա ինչ է։ Հացա։ Էդ ինձ պետք չի։ Դու կարող ես քեզ պահես, ես ինձ կայֆոտ բաներ ունեմ, էդ ինձ պետք չի вообще։ Ու դա։ Всё, մեր իվենտը պրծա ժողովուրդ, եկեք էս ինձ ծախեմ, էս ինձ օգուտ չի տալի вообще։ Սա նորմալ միֆիկ կբերենք։ Ու այնի ոնց որ միֆիկ էր, բայց դե գնաց։ Արդեն։ Հա, նրա, ինչ եք ուզում բացից, ինչ։ Էլ փախստես։ Է։ Ուզում են գողություն առնել, հələ սրանցն է, էլի։ Ասենք, նու ժողովուրդ չեմ հասկանում, խի չկա մեր ուխտը, բայց ես կփորձեմ սիրից դուրս էլի ճարել, իսկ մինչև այդ դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ հաջորդ վիդեոն շուտ լինի։ Դե ինչ, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ու մենք հաջորդ սիրիում կփորձենք լինել Rebirth պականեր։